Լիբանանը հայ հայրենադարձ ներքիչ Գևոր Քաչյանի անունը հնչել է միջազգային տարբեր բեմերից՝ Ավստրալիայում, Բրազիլիայում, ԱՄՆ-ում, Կանադայում, Գերմանիայում եւ այլ երկրներում։ Համազգային հայ կրթական եւ մշակութային միության Արցախյան գրասենյակի նախաձեռնությամբ նա այս անգամ պատմական հայրենիքի հարավային մաս է եկել Հայաստանի առաջին հանրապետության 100, համազգային հայ կրթական եւ մշակութային միության 90 եւ Արցախյան շարժման 30-ամյակներին նվիրված համերգային ծրագրով։ Արցախում առաջին ունկնդիրները նոր շենցիներն էին, նաեւ պաշտպանության բանակի զինծառայողները ողների համար է հանդես եկել։ Դպավորիչը այն էր, որ սահմանամերձ գյուղերում մեջ շատ կարևոր է նման միջոցառումները, որովհետև սահմանին կանգնած զինվորին ամենան մոտիկ եւ ամենան շատ զինվորին բերը գիսողը հայ գյուղացին է, հայ բնակիչը, որը սահմանամերձ գյուղերում մեջ կբնակի։ Համերգի ընթացքում Էներքիչը հանդես է եկել ազգագրական, ժողովրդական ու ռազմահայրենասիրական երգերով, եղել է աշխարհի գրեթե բոլոր հայկական համայնքներում, սակայն Արցախը միշտ առանձնանում է իր կոլորիտով, ասում է նա։ 30 ավելի երգիրներ եղած եմ 100-ներով քաղաքներում մեջ, մեն ամերտներով, վեդական ծրագրերով, Հայաստանի մշակույթի օրերը ներկայացնելով նաև արտասահմանի մեջ, աշխարհի 5 ցամաքամասերում վրա եղած եմ, ոչ մեկ ցամաքամաս չի եղած ինձի իմ հոգեհարազատը, իմ հայրը, իմ արևը, իմ ջուրը, իմ հողը, այնքան որքան որ է իմ Արցախը, այնքան որքան է իմ Հայաստանը։ Արվեստագետը հայրենանը վերառաքելության ամենաբարձր գնահատականը հայրենիքի պաշտպանների ուրախ տրամադրությունն ու ժպիտներն է համարում։ Նման մեծանուն երգչի ներկայությունը մեզ համար արդեն իսկ պատվավոր է, քանզի մենք մանկուց իսկ ծանոթ ենք նրա այս բազմահրչակ երգերին եւ այսօր նրա իսկ կատարմամբ լսեցինք այդ երգերը։ Իր գործունեության ընթացքում մենակատարը հասցրել է ձայնագրել 5 ձայնասկավառակ՝ Կոմիտասյան երախայրիկ, Զգեզ օրնեմք, Հայաստանը երգերում, Կոմիտասյան Հայաստան եւ Ղողանջ անկախության։ Էրիկ Հակոբյան, Հայկ Բաբայան, օր